12 seconds later. Շատ շոգ է այսօր, ժողովուրդ։ Շատ շոգ է ու անտանելի շոգ է։ Առավոտը մոտոն հանեցինք ни в какую իրականում, շատ վատ միտք էր, խորհուրդ չեմ տալի, եթե ուզում եք առավոտը մոտո քշեք, երևի թե где-то 9-ին, ու երևի թե где-то թազա պակալենիայի լիտրանոց մոտո չքշեք, որովհետև իրանց դուր չի գալի այն հովի պակասը, որ մենք հիմա ունենք Երևանում։ Ես էս եմ խմում զոռով, որ սրտխառնոցից չմեռնեմ, որովհետև շատ ուժեղ արև էր։ Բայց այսօր մեզ էլ շատ բաներ է սպասվում։ Մեզ սպասվում է ինչ-որ մի պահ սիգար ծխել, ոնց որ միշտ գիտեք, ստանդարտ է այդ։ Պետք է երևի թե Ագուստան քշել։ Ու չեսնոր ասում, Դուկատին չեմ քշել։ Շատերը գիտեք, ես Դսեղ էի շատ երկար ժամանակ։ Ու ինչ Դսեղից եկել եմ, արդեն երևի մի 10 օր անց է այդ արանքում ես ինչ քշել եմ վերջի անգամ Դուկատին, սկսել եմ իրան կարոտել։ Այդ թեմայով հենց նյուանսը այն է իմ մոտոների հավաքած, իհարկե ասում են շատերը, որ հինգ հատ մոտո ինչ սան։ Ժողովուրդ, սաղ մոտոները անենց է նախատեսած, որ ամեն մեկը ինչ որ հստակ իրա տենց դերը կատարի ու իրա սենց ոնց որ համային բանը տա, պривкուսը տա։ Ըստ այդմ մեկը քշում ես, մյուսն ես կարոտում, մյուսը քշում ես, այն մյուսն ես ուզում փորձարկես, ասես կոնստանտ ինքը քեզ համոզում է ոնց որ մոտո քշել։ Իհարկե հարցը ծագում rider բա որ մոտոյի օրա ու կիրակի է խես ավտոյով, ինչ ես անում ավտոյով ու մենք այսօր healthy գործերով ենք զբաղված։ A few moments later. Մոտոյով կյանքը իրականում այնց է բարդացել, ժողովուրդ։ Հենց հիմա դուսը երևի 31 աստիճան է, չնայած որ ժամը 7:18 է արդեն, արևը պիտի մայր մտնի, իմ մոտ բալկոնի թերմոմետրը ցույց է տալի 40 աստիճան։ Holy shit։ Ասում եմ, մոտոյով կյանքը բարդացել է, չի լինում մոտո քշել, ժողովուրդ։ Ես այս պահին պլանարում էի, որ արդեն պիտի Ագուստան հանած լինեմ, ու էլի այդ հինգ մոտո ունենալու խնդիրը, որ սաղ մոտոները պիտի պիրիոդիչսկի քշես, զարյադկա ընդունեն, բենզին լցվեն, թարմ բենզին լցնես եւ այլն եւ այլն։ Իհարկե ասեմ, շատերը ասում են rider, շոգ ես մոտո քշում, ու պատասխանը այն է, որ վարվելով։ Ես էկիպիրովկա մեկը սիրում եմ, իմ մոտ էկիպիրովկեն լիքը ծերմոբիլյո կա, որ ամառային է հատուկ, եկա թվեր եմ տալի, որ Alpine Stars-ից տես բաներ առնեմ, ու իրականում ինքը իրանը անում է, բայց այդ ամեն ինչը կարող դիմանա ինչ որ մինչև կետ, էլի, որ 40 աստիճան է դուսը, անելու բան չկա, ու որ օդը ես էս հա դուս եմ գալի, ձեռով եմ մի հատ անում, տենամ օդի մեջ սառնություն կա թե չէ, եթե օդի մեջ սառնություն չկա, то անհույս է, որ դու դուրս կգաս ու քամի կլինի, ինչ որ ձևի հով կլինի։ Քշելու ես ու ավելի շատ ֆենի նման է այդ ամեն ինչը աշխատելու, քան թե այն, որ դու ինչ որ կհովանաս։ Ու նաև դրանով ասեմ, որ ես даже ասես կարճ թևով եւ այլն եւ այլն մայկաներով չեմ քշում, որտեվ իրանցով շատ ավելի անհարմար է, քան թե ծերմոբիլյով։ Ծերմոբիլյոն գոնե քեզ ամեն ձևի հով է պահում, հենց քրտնում ես, վայրկյանական հովացնում է։ Ամին, այս տեսարանը, որ ամեն օր չես տեսնի, հա։ Շատերը կասեն, որ այս լրիվ երազանք է, որ ես դե անում եմ, ու ձեզ չեսնը ասեմ, ես այդ իրոքից ընդունում եմ, իրականում չեք պատկերացնի ինչ կարգի սենց շնորհակալ եմ, որ այս ամեն ինչը լինում է անել, ու նաև շնորհակալ եմ, որ այս ամեն ինչ դուք նայում եք իմ հետ, ժողովուրդ։ Առանց ձեզ մենք երևի թե ստեղ չէինք լինի։ What the hell is going on, ժողովուրդ։ Մենք վերջի վերջո Ագուստայի վրա վլոգ եմ նկարում ես ձեր համար։ Ու holy shit։ Ես այս մոտոն ինչ որ ժամանակա չէի քշել։ Ու սենց լրիվ ուրիշ, լրիվ ուրիշ, լրիվ ուրիշ էմոցիաներ են։ Jesus, այս մոտոն լրիվ ուրիշ է, անկեղծոր ասեմ։ Ապարոտները մի քիչ բարձր է կանգնում, չեմ ճանում շոքից է, թե ինչից է։ Մենք հեսա գնանք իրականում մի հատ լավ կռուկ տանք, հետ գանք կենտրոն ու կհասկանանք ինչ է տեղի ունենում։ Բայց հավատաք թե չէ, ես որոշել եմ նկարեմ այս վլոգը իմ HGV կասկայով, բում։ Ու դրա համար դուք տեսնում եք այս թույն տեսարանը, եկեք սենց անեմ, երևի թե ավելի շատ, ավելի անկյունը ճիշտ կլինի։ Տեսնենք։ սա էս մոտոյի ձենը։ Երբ որ ասում եմ մարդիկ ջերմության կարոտ ունեն, անպայման պիտի գան սս կեղտի անալիզ հոտով քաշեն։ Էս տելևիզորների իմաստը ես չեմ ջոգում։ Իրանց ավտոների ներսում են, որ ուսս wallpaper-ներ ա միացրած։ Ժողովուրդ, մենակ ես եմ, որ սենց իրոքից տանը, ասենք, գործ անելուց կամ է զզվել եմ արդեն կամպյուտերներից։ Ուզում եմ, ասենք, դուրս գամ, ավտո կամ մոտո քշեմ առանց այդ ամեն ինչ տեսնելու, հա։ Մենակ ես եմ, թե ինչ որ տենց էլի մարդ կա։ Այ, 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 մեր մոտ հովացավ վրոձի, բայց հիմա էլ նայում եմ ես մեր ձախ կողմը вообще խոստումնալից չի։ Իմ կամերան մի երկու անգամ անջատվեց, նստի պարզ ոնց որ ամեն ինչ սենց приятно ինադու է արվում։ What the hell is going on, man? Բայց այս ձենը պրոստը սեկացնի այս մոտոյի, հա։ Անկեղծ որ ասեմ։ Մարդ չի հասկանում պրոստը ինչ անի այս ամեն ինչը խուսափելու համար, հա։ Baby, հազիվ ստանում ենք այն էմոցիաները, որոնք որ հենց մոտո քշելու մասին են, holy shit, այս կասկեն մի քիչ շուխուրը ավելի շատ է այս կասկի մեջ։ Ու սենց ձենը էլ ավելի լավ ես լսում։ Ու Ագուստան իմ մոտ ամենաբարձրն է շուխուրով։ Ամենաբարձրն է, ամենաերևի սեքսին է, holy shit։ Շատ շուտվանից ես սենց էմոցիա չէի զգացել, ժողովուրդ։ Լավ, մի ձև կդիմանանք, ինչ արած գնանք Չարբախի կռուգով ֆռանք, ու Չարբախի կողմով ֆռանք, հետ գանք։ Явно քամի ա սկսում ինչ-որ ստերանք, հա։ Ինձ ա թվում, թե շատ ստրյոմնի են բան անում։ Խի են գալի մտնում հետևը, տենում են հանգիստ եթում ես էլի, յանի։ Կամ քշող են էլի, խոսքի ինչ էր ելնելու, կամ Opel էր ելնելու, կամ տարաքած մի հատ Kia էլի, չէ՞ խոսքի։ Լավ, էլի ժողովուրդ, մի քիչ ձեզ հարիր պահեք, էլի սալիտնի պահեք ձեզ մի ձևի սենց։ Էլ մարդ չգիտի ոնց բնութագրի։ Ձիշովի բաներ մի արեք ավելի ճիշտ։ Էխ, էխ, ես սկսել էի մտածել, որ Ագուստան կարող է այդքան տաք մոտո չի, ինչքան ես հիշում եմ։ Ասենք, հել վզիս, աղբոր պես։ Օ, այս չուվակն է հայտնվեց էլի հետևիցս, սենց այն մաշինան, որ սենց անպայման պիտի գան, մտնեն սենց ուղիղ հետևդ, ձիշովի ֆառերով, որ մեկը գցում է ուղիղ քո վրա, մյուսն է Սատուրնի վրա խոսքի։ Ձերդ, բայց holy shit։ Ինչ ուզում ես ասա, ինչ ասես արժի։ Մի հոգի է, yeah, ապրես դու։ Ասենք սաղը առուծի կաթ է խմե, չեմ ջոգում։ Այս շուններն էստե։ Holy shit, արա այս ինչ է այս ահեսկը։ Yeah! Այս ամենաէքստրեմալ, ամենաէքստրեմալ վիդեոներից է, ժողովուրդ։ Այս պրոստը, այս էքստրիմ չէ, ամեն տեսակի եկե մտել ա վարս, դեմից է շուն ա գալի, ուզում վարս կծի արա, իմ արևես ինչ ա։ Լավ, իսկ հիմա ավելի լուրջ։ Այս ամեն ինչը զապիս է արվում։ Քաղաքապետարան ջան, արա հալալա ձեզ, սետքի ստացվեց էլի այս երկիրը սենց մեջ անել։ Տվեք սես խոսքի Մումբայ է գնում էլի, մնում է պրոստը հնդիկները սկսեն աջ ու ձախ քել, որտես կլինի լրիվ քանոց։ Ապրեք դուք, հալալա։ Ինչքան փթիր կար խոսքի սենց երես առավ, ամեն գնաց մի հատ կաշկա առավ ու ասեց՝ «Էտա ժամանակն է, ապե դզվանք»։ Հետո էլ ինչ ելավ, ինչքան բոմժ շուն մուն կար հանին փռինդուս, ու մի մլիցեք չկա, բայց աջ ու ձախ զիբիլ ա։ Մուսորը չկա կարևոր, չնայած որ աջ ու ձախ զիբիլ ա։ Ինչքան հայվան կա հաբրգե հելել ա դուս, ու տենց բան ա, էլ նայում ես Երևանը, յանի կայֆոտ քաղաք էր, որը գնալով դառավ հալալա, ինչ ասեմ։ Քամիները դե տարին տարու վրա ավելի ա ուժեղանում, չգիտեմ, լսում եք այդ քամին, ժողովուրդ։ Խի ա քամին ուժեղանում, ասում եք, որտեղ ամեն տեղ շենք է երևի սարքել, մի հատ անտառ չի մնացել որ քամի պահի։ Ասի վշկա կար ոնց որ սենց յան տվին, հա։ Այ, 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 այդ, ասում ա, говорится, это надо терпеть, իմ արև։ Էս ինչ ա, ժողովուրդ։ Է, բայց Ագուստան։ Այ, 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 էմոցիաները որ տալիս է։ Արա մի գնացեք, ընդ տեղ շոն, ընդ շներ են։ Էս է ապեշինի հնդիկները, օպա։ Մարդ ասում ա գնա Սարյան, ակուրատնի մի բան ծխի, մի քիչ ներվ թուլացնի։ Սաղ դառել են առաքիչի նման քշող, իմ արև։ Մենակ ես եմ երևի, որ դրանից լարվում ա պրիտոմ, գիտես։ Ով կա չկա, նայում եմ ոնց են քշում, որ այն որ ապա դες արանքներով ես կարում եմ, ախպեր պես գլուխ է գովում, որ հնդիկ եք արա, լավ էլի։ Արյան մեջ կար էլի, հա, տենց առաքիչի սուտի շուստրի բաներ անելը։ Այ, այ, այ։ Մարկուս Աուրելիուս դառանք այնքան փիլիսոփայեցինք էս ճանապարհին, ժողովուրդ։ Իրոքից որ էս ինչ էր այն հարց։ Իսկ հիմա հետ ենք գնում։ Ասենք, կա վրաս ելնես։ Այդպես լավ չի, վրես էլ կարող է տես բան ա, էլի դառը, բուֆետ ա դառը, ով գալի ում վրա ուզում հելնում ա, չեմ ջոգում։ Ռոժներին են նայում ես, սիրտդ խառնում ա, իմ արև, էս կասկում կարենայի հետ կտայ 5 անգամ։ Շունը պայի հոպար մոտոյ ա անցնում։ Տես ինչ լավ շուն էր։ Դասիրակված, ոչ թե այն մոտո են տենում, ընենց են վազում, ոնց որ մեղր են բաժնում, իրանք է հնդիկ են։ Ընենց են վազում, ոնց որ հայերը մի հատ ծակ են տենում, ասում է թափով խցկվեմ։ Այ այդ նման արագությամբ, ժողովուրդ, համեմատելի բան ա։ Ճիշտ վատ ձևի բան եմ խոսում, բայց ես էս հայերի մասին։ Էս հայերի չէ, ստեի ապրող հայերի, ժողովուրդ։ Հենց այն գարշ մասան, որ թե մենք, թե դուք լավ է ջոգում ենք, լավ է սաղորը քֆուր ենք անում։ Ու իրականում շատ էլ լավ ենք անում։ Խի, որտեվ է դրանց նմաններ են անում մեր երկիրը, մեր քաղաքը։ Հնդիկներն է արա, գալի մտնում են ոռը տնենց, որ ստես ոչ մի ձևի չտենաս, իմ արև։ Հնդիկ, ա, չեմ է ջոգում, մարդ արդեն չի է ջոգում։ Ընես տպարստա ոնց որ մարդիկ ինչ որ ժամանակ մապեդ են քշում, սենց հնդիկ անում են երեսներից է դաժե։ Չես տարբերում հայ ա, թե հնդիկ ա արդեն։ Ինքը բան ա են։ Կա մի հատ դու վրես ելնես իմ արև։ Ժամանակն է ստեից սվալից անել, ժողովուրդ։ Всё, այս արանքներով մենք կառաջանանք։ Մնացած սա հնդիկները բանը թող մնա անցյալում։ Մեզ այդ ամեն ինչը պետք չի։ Մերսիներ։ Էս նորմալ մարդիկ ոնց են ելնում։ Իրական երևանցիներ եւ նաեւ ոչ երևանցիներ։ Ես ասեմ Երևանից դուրս հայերը ավելի ոնց որ թե սենց մարդավարի մարդիկ են մնացել, քան թե էս Երևանում ինչքան վատ վատամարդ ու սենց չարությամբ լի հայ կա, եկել լցվել ա Երևան։ Սա շոկն ա երևի, գիտեք, ժողովուրդ, շոկը մարդկանց սենց ջերմախեղդ ա անում։ Ասում եմ, հետաքրքիր մարդիկ են էս քաղաքապետարանը։ Միակողմանի սարքին Սարյանը, Ու չես ջոգում խի։ Գորա մի հատ ցես ինչ-որ բյուլետեն պոստանեն, որ գիտեք, մենք նախընտրում ենք, որ ինքը միակողմանի լինի, որ ինչ-որ մի կողմից ինչ-որ մի մասը ավտոների, ասենք, օգտվի այս ուղղությունից ու, չգիտեմ, օրինակ, ստեից մտնի ինտե, թունելից չգնան Սարյան, որովհետև թունելը խոսքի ինտե պիտի ստրեշնի բան կտրես, իսկ այդ մեզ անհետաքրքիր է, մեզ հետաքրքիր է այս մյուս պայմանը։ Ոչ մի բան, սենց պրոստը բռնին արին, ու որ դե լավ, всё, դենակ։ Տեսեք ինչ եք անում, ժողովուրդ, այս վիճակը էլի, այս ինտե չի ելնում մտնել, что ли։ Թե ելնում է, լավ է։ Սաղ քաղաքը քանդած է։ Էդի հեչ լավ նշան չի, ժողովուրդ։ Հեչ լավ նշան չի։ Ասաց, էս պետք է, ինչ եք դրեք քանդում սաղ օրը, այսքան քֆուր ինչքան էս ազգը, էս մի երկու ամսում ձեզ արեց, ժողովուրդ, այդքան տակից դուրս չեք գա։ Մենք էստեղ դուրս ենք գալի, իհարկե, Երևան Motor Raceway կամ ինչ որ, այ, էսի Երևանի տրեկն է, որտեվ ստեղով գալիս է, անպայման պիտի բեսամ գազավատներ անի։ Սկսած թույն ավտոներից, պրծած ավտոներից։ Այն որ խոսքի մի հատ բան է, ինչ որ տարակած քեմրի է, լիքը վատ բառերով բնութագրվող կլոր մեծ մի հատ ծակ է հետևից դրած, տրամբոն է, էլի, տենց է որ գազ է տալիս, էս բռոց է մտամ գալի, մի հատ է Mercedes, այդ BMW, էսա, yeah! Նայ շապկոններ է անում։ Որ էս ինչ է, էս ինչ է, էս ինչ է, ժողովուրդ, չեմ ջոգում, էս ինչ է։ Տղեկը ուժեղ բաներ են անում, yeah։ Ինձ թվում է իրականում ես։ Ոնց են մարդիկ իրենց ճղում մոտոյից առաջ են գնելու, ոնց որ բան է տենց ելնելու։ Պրեմա են հենց մի անգամից այդպես ստանալու։ Ես իրոքից չեմ հասկանում, ժողովուրդ։ Այտենց մաշինով այդ արանքները փակելը, որ հանկարծ, չգիտեմ, այդ մոտոն առաջ չանցնի ձեզանից, այդ կարգի բան եք շահում, այդ 10 սանտիմետրը ձեզ բան է տալի, չեմ ջոգում։ Դուք իսկի կյանքում 10 սանտիմետրը չգիտեք ինչ է։ Այ, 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 էս սաղ եմ հումորները, երևի սաղի գլխի վերևով սենց անցնելու են։ Ոնց որ ես օձոնում, ասենք, պարկած մլիցեկի վրով եմ Կասար էնով գիտի, գիտի, էնով որ չգիտի, չի իմանա երևի։ Բայց հարցերի դեպքում, ժողովուրդ, կոմենտ եք գրում, այն որ writer, իսկ էս հումորը ինչի մասին էր, մի հատ կոնտեքստը կբացատրես, մենք էլ ջոգենք, խնդանք, որտեվ իրականում սաղ կոնտեքստ ունեն, բայց բոլորը չի որ գիտեն այդ կոնտեքստը։ Այ, այ, այ։ Ինչ ասեմ, ժողովուրդ։ Եկեք այս շատ վառ ու հիանալի նոտայի վրա ձեզ բարի գիշեր մաղթեմ։ Իրականում վիդեոն երևի 7-ի կողմերն եք, չէ՞, նայում, 7, 8։ Ձեզ բոլորիդ մաղթեմ լավ օրվա շարունակություն։ Իսկ ես ինքս գնամ ինչ-որ մի բան նայել, խմել, տեսնել, զգալ։ Տեսնեմ ինչ եմ անում։ Մերսի որ նայում եք վիդեոն, ոնց որ միշտ կոմենտ ենք գրում, թե սես վիդեոները դզում են թե չէ։ Լայք ենք անում, եթե սես վիդեոները դզում են թե չէ։ Ու իհարկե, եթե subscribe եղած չեք, subscribe ենք լինում, որտեվ արժի ինձ թվում է։